Здорово, мужик. Где товар? Товар, сэр, ну, иди куда како. Ишь проблем, ко, саботоним, инзасик. Ах, пресса, yes? Хомоньо, хомоньо, два юры не хоим. Да, сэр, байско дэпка цану цан. Кору, гой розумистиси. Ану не тэл хасана. О, хасана. Ну ты даешь, я от тебя в шоке. О, китеки сойдок, ми ты сак шокану. Лесиле, лесиле, асаджан. Короче, соль, руса станет сойду, на мельку от нися вош харпатитос. Чи, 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 чи. Нет, не все чип, коротко. Хоми лизди охпуля, вуш хорур дуц. Мухтар, фу! Глюк! Теза марта тиси, драмарил хачмут сонтани. Ахбер, байз дуи мэр азума тэнш чэйр. Майлу масумен хасан, рэстэр Берлин хасан, Тарзан дарави сан, байз ду чунэс кини вит хасан, Ахыр езди ахбура, интернет шыка. Ворписи хэнина, мичаз гай шука. Աշխարում կյանքը մի անգամ ա գլանցքի պամիրը իմինից անհամ ա ես դին ուր ու գիշիր մի նոգ բանում ա բայց դե հեր կայինը համը հանում ա բուրդը խուզում ա թաքում գզում ա տանում բազար է հո իրին նոգ դում ա հողը վիլի սով բիրում գիզում ա իտ պրուցի սթին ա պերին թի ինձի շատ զում ա Hezer hezer, ardı ki zir kazar, fina sabe sove inti tavasar. Gorsa işi te bretetsin, çoş çoş povirer, yezdi ak bir dizi tik. Hezer hezer, ardı ki zine hezer, burda cune yezdi ki ani bazar. Yez de zumim ABCD, yez yezdi karik cunim gulazdi. Աշխարում ես դու դիֆիցիտա, ես դին նաղդը թողած, ոչխար նիշա չիտա, ես առանի գիտիմ, դոլարի կումսը կիշնի, բայց թել է դոլարը, ընդհարապես կուստի չի, բուրդը խուզում եմ, տակում գզում եմ, տանում բազար է հայիրի նաղդում եմ, հողը վիլիսով, բերում գիզում եմ, Hazar hazar, ordi ki ziri kazar, fina sabe sove inti tavasar. Gorsa işi te bretetsin, çoş çoş povirer, yezdi ak bir dizi tit. Hazar hazar, ordi ki ziri kazar,